Շնորհակալություն հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, կարևոր թեմա ենք քննարկում այսօր եւ ես հույս ունեմ եւ նաեւ վստահ եմ, որ մասնակիցների մեծ մասը այստեղ են անկեղծ մղումներով, խնդիրը լուծելու շահագրգռվածությամբ եւ բնավ չունեն խնդիրը մանիպուլացնելու եւ դարձնելու հանրային զգայանի հետ խաղալու առարկա։ Նախ պետք է ասեմ, որ քաղաքացիների հետ հանդիպելիս սա այս հարցը թիվ մեկ հարցերից է, որը մեզ ուղղվում է։ Եվ դուք պատկերացրեք, ազգային ժողովը ունի 132 պատգամավոր, ես չեմ կարծում, որ կա գետ մեկ պատգամավոր, ով այս խնդրի հետ կապված գոնե խորհրդակցությունների չի մասնակցել, գոնե քաղաքացիների հետ չի զրուցել, բայց մենք պետք է բոլորս հստակ հասկանանք ու արձանագրենք. Բանկային համակարգը սպասարկում է Հայաստանի Հանրապետության ֆինանսական համակարգը, որից կախված է նաև մեր դրամը։ Դրամը, որպես Հայաստանի Հանրապետության արժույթ, դրամից է կախված մեր տնտեսական զարգացման, տնտեսության մեջ տեղի ունեցող չափազանց կարևոր գործառույթներ։ Մենք մի ժողովուրդ ենք, որը տեսել է 90-ականներ և տեսել ենք, թե ինչ է կատարվել պետությունում, երբ օրինակ մարդիկ ստանում են 50 դրամ աշխատավարձ, որով կարող են գնել 5 տուփ լուցկի։ Դա ինչի պատճառը է եղել, դա եղել է այն պատճառը, որ մեր դրամը չի ունեցել արժեք, հա, դրամը ինքը շատ ցածր արժեք ունեցել ու իրենից ոչինչ չի ներկայացրել։ Այսօր տարիների ընթացքում կենտրոնական բանկին հաջողվել է ունենալ դրա իդեմս Հայաստանի Հանրապետության դրամի արժույթ, որը կայուն է, իսկ մեր հայտարարությունները, բոլորիս ասացները, լինեն դրանք պրոֆեսիոնալ թե մանիպուլյացիայի ոլորտից, կարող են իրենց ազդեցություն ունենալ դրամի վրա և հետևաբար ազդել դրա կայունության կամ անկայունության վրա։ Ես ուզում եմ մի քանի միտք առաջարկել ու ես առաջարկում եմ, որ այս ամենի մասին մենք երբ որ կգնանք տուն, հա, կհանդիպենք մեր ընտանիքի անդամների հետ, մեր քաղաքացիների հետ, դրանց մասին կխոսենք։ Նախ առաջինը, որը որ խնդրում եմ ընդունեք որպես, այսպես լայն իրողություն, ոչ թե որպես թեզ, Հայաստանի Հանրապետությունը կամ Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկը վարկեր չի տալիս, պետությունը վարկեր չի տալիս, պետությունը ունի կարգավորող ֆունկցիա։ Հիմա դուք ասեք, շատ լավ, իսկ ինչու բանկերին չեք ստիպում ենթադրենք առավելագույն տոկոսադրույք սահմանել, կարող ենք թե ոչ, իհարկե կարող ենք։ Մենք, ես ինքս անձամ պարոն Երիցյանի հետ այս թեմայով քննարկումներ եմ ունեցել, ինչպես սկզբում ասեցի, չկա մի պատգամավոր, որ այս խնդրահարույց ոլորտի մեջ քննարկումների մեջ չի եղել ու մեր քաղաքացիների տեսակետները չի ներկայացրել։ Հիմա դիցուք մենք վաղ ընդունենք օրենք ու ասենք, որ Հայաստանի Հանրապետության ամենաբարձր տոկոսը լինելու է 10%։ Կարող ենք դա անել, իհարկե կարող ենք, ինչը տեղի ունենալու դրանից հետո։ Մի շարք վարկային կազմակերպություններ և բանկեր փակվելու են, բայց առաջարկը կա, չէ՞, գումար, այսինքն մարդը, եթե իրան պետք է գումար, ենթադրենք 50,000 դրամ 10 օրով ու ինքը նույնիսկ 100%-ով պատրաստ է գումարը վերցնելու, ի՞նչ անելու ինքը դեպքում, մենք արգելել ենք 10%-ից բարձր, իսկ շատ բանկերի ձեռնտու չէ պարզապես դրանց ցածր կամ դրան համաժեք տոկոսով տալ, գնալով սեր շուկայից այդ փողը գտնելու, ոնց է երաշխավորելու հետ վերադարձը։ Սա ես ձեզ վստահեցնում եմ, կրիմինալին հասնելու ամենակարճ ճանապարհն է։ Տոկոսով փող տալ երևույթը բոլորս հիշում ենք, ցավոք սրտի չեմ բացառում, որ հիմա էլ տենց երևույթներ կան։ Սրա վերջը վերջապես տրվել է, այո, այդ վարկային կազմակերպությունները շատ բարձր տոկոսադրույքներ ունեն, բայց քաղաքացու ընտրությունն է վերցնել այդ վարկերը թե ոչ, և պետությունը վերահսկում է, որպեսզի այս վարկային կազմակերպությունները օրենքի սահմաններից ու շրջանակներից դուրս չգան։ Սիրելի քաղաքացիներ, այս առումով մենք պետք է հստակ ընկալենք, որ փողը դա ապրանք է, ինչպես բոլոր ապրանքները, իսկ բանկերը համարեք որպես խանութ։ Եթե ձեզ, մեզ, ես էլ ինքս վարկում եմ արդեն 8-9 տարի, եթե ձեռնտու չէ վերցնել այս ապրանքը այս գնով, այցելեք ուրիշ խանութ։ Բանկերը ինչ են անում, փողը գնում են, առնում են իրանք, ավանդները, որ ասում են, չէ, 7%-ով, 10%-ով, դա ինչն է, դա բանկն է տալիս, այսքան իր համար փողը գին ունի, 8%-ին ավելացնում է իր ծախսերը, մնացած ամեն ինչը, հետո ավելացնում է շահույթ ու դա վաճառում է մարդկանց։
Ավելացման այլ շատ կարևոր բան, որը որ ռիսկն է։ Հիմա ինքն է գնահատում իր ռիսկը։ Պարոն Երիցյան ասաց, որ այս շուկան 50% է մոտավորապես վերադարձելությունը։ Սա նշանակում է, որ ռիսկը այնքան բարձր է, որ իրանք ստիպված են լինելու մեծ տոկոսով տան, որպեսզի հետո կարողանան իրանք ավանդատուներին այդ գումարները հետ վերադարձնել։ Հիմա այս թեմայով կարելի է երկար բառակ խոսել, ես ընդհանրապես վերջում ավարտում եմ, պարոն Եփիաջյան, ուզում եմ կոչ անել, որ քանի որ սա շատ զգային ոլորտ է, Հայաստան չկա մի ընտանիք, որը ներգրավված չի այս ոլորտում, խուսափենք մանիպուլյացիաներից, որովհետև ի վերջո, եթե այո, մենք վաղ ընդունենք օրենք, որ բոլոր տոկոսները պետք է զրոյացվեն, մեր տնտեսությունը կանգնել է փլուզման շեմին։ Դա չի կարելի ուղղակի անթույլատրելի է։ Դուք կարող տոնը ունենաք 5 միլիոն դրամ, դրանից չկարողanak մի հատ հաց գնել։ Սա է դրամի հետ խաղը, խաղալը չի կարելի պարզապես, սա անթույլատրելի է։ Իսկ ոլորտի հետ կապված պարոն Նանիկյանը խոսեց, Երիցյանը, Թունյանը, վստահ եք, որ ստեղ մարդիկ կան, որոնք որ նաև պրոֆեսիոնալ շահագրգռվածությամբ ամենօրյա աշխատում են։ Սկսած այն պրիմիտիվ բանից, որ մարդը, այո, գրավոր գրի, որ ինքը այսքան փող ավեսում, որ հետո չասի։ Այ գիտեք, ստորագրել եմ 700,000-ի տակ, բայց ստացել եմ 300,000։ Այսքան շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Ենգիբարյան։ Մերի Էթոյան։